բարեկամներ, այսօր ես կփայլեմ իմ ֆենոմենալ հիշողությունով։ Բարի օր, բարի օր։ Ո՞նց եք։ Ու կադրի մեջ մի երևա։ Մի երևա կադրի մեջ։ Չերևաս կադրի։ Մեր բոլորիդ ներկայությամբ անում եմ մի բան, որ կյանքից մեջ չեմ արել։ Ալա ջանելու ժամանակ թողես ինձ, ախպեր։ Սկսեմ։ Բարեկամներ, հարգանքներս, հիմա մենք գտնվում ենք Արարատ գյուղում, Արարատի մարզի համանուն Արարատ գյուղում։ Եկել ենք Հրեշտակ ռեստորան, նույն ինքը Անգել ռեստորան, որտեղ հրաշք մի անուշ աղբոր, համ բանակի քեֆ է, համ մկրտության առիթ, համ էլ ծնունդն ա ոնց որ։ Ծնունդն էլ է, էլ։ Հա։ Եվ նա մեր ապագա քաջ զինվորն է։ Եվ նրա անունն է, բարեկամներ, Ավետիք։ Ավետ աղբերը այսօր նշում է իր 18 ամյակը եւ գնում է ծառայելու։ Նշում է իր հոգեվոր ծնունդը եւ իհարկե բանակի քեֆը։ Ընկերներ, մենք եկել ենք անակնկալ անենք նրա տատիկի եղբոր, այսինքն պապիկ քեռի կողմից, ընտանիքի կողմից, Արայիկ քեռի ընտանիքի կողմից, նրա կնոջ Նարինեի եւ դստերն ու բարի գլխավորությամբ։ Եկել ենք շնորհավորանքներ, սեր ու հարգանք բերենք հասցնենք տեղ։ Սա այն պատվերն է, սա այն անակնկալն է, որի հիմքում ընկած է ոչ թե ուղղակի այդ առիթները շնորհավորելը, այլ իրենց խորը ու գեղեցիկ հարգանքը ցույց տալը այս առիթին, որովհետև Արայիկ քեռին շատ է սիրում, հարգում իր բարեկամներին։ Կյանքի բերումով նա արդեն 30 տարի եւ ավել Հայաստանում չի գտնվում, բայց սերը իր հարազատների հանդեպ կա եւ միշտ էլ կլինի։ Պետին բոլոր տոների առթիվ եւ իհարկե կա Ավետը հետ ա եկել։ Աղա, չէ, ինքը չի։ Բարև ձեզ։ Ախպեր, դուք բանակի քեֆի տեղից եք։ Աբա մեռնեմ ձեր սրտին, կայն եք եկամ։ Հեսա մտ։ Բարեկամներ, բարեկամներ եմ գտել։ Իջնենք գնանք, շփվենք, որ գնանք անակնկալ անելու, էլի։ Պաուզա տուր դու, ախպերս, հա։ Հա։ Հավաքվել ենք Ավետի համ ծնունդն ա, համ կնունքն ա, համ էլ բանակի քեֆն ա։ Հավաքվել են բոլոր բարեկամները, բարեկամներ էլ կան չեն հավաքվել, դրա համար ես եմ հավաքվել։ Շատ լավ ա, հուզիչ։ Բա մտ արի իրար հետ էլ բլոգ ենք ախպերս, անդ ինչ ա։ Ստեփան։ Ստեփանն ես դու։ Այ ախպեր, էդ ինչ անուն են դրել բրե։ Տեն չեն էդ անունը դրել։ Ստեփաններն ուժեղ են, գիտես, չէ՞։ Ուրեմն, արա, այս ինչ ծանր է, Ստեփան, ախպեր։ Մի բան ասա, այդտեղ Ավետին շնորհավորենք։ Ավետին շատ ես սիրում, քո ի՞նչն է Ավետը։ Ընկերը։ Ասա Անուշը ախպերն է, հա։ Այ, քեռի տղա։ Քեռի տղան է, քեռին քեզ շոկոլադ տալիս է։ Լավ ա սաղ այդ պահերով։ Այնա տվել էլ պոնչո ես, պոնչո։ Դե, ամներ, այսօր ես կփայլեմ իմ ֆենոմենալ հիշողությունով։ Արդարության համար ասեմ, դուք էլ տեսեք, որ մինչև ներս մտնելը անունները լրիվ հիշում եմ։ Ուրեմն մեր գլխավոր հոբելյարը Ավետն է, ով գնալու է բանակ, այսօր նրա ծննդյան օրն է եւ մկրտությունը։ Մյուս հերոսների անունները. հայրիկի անունը Տարոն է, մայրիկի անունը Էլմիրա, քույրիկներից մեկի անունը Նուբար, մյուսի անունը Նելի։ Իսկ անակնկալը արել է Արայիկ քեռին, իր ընտանիքի հետ միասին կնոջ Նարինեի եւ իհարկե նրանց դուստր Նուբարի կողմից։ Անակնկալը բերել ենք ես ու Հովհաննեսը, գնում ենք ներս, գտնենք հանդիսավարին եւ հանդեսը վարենք մեր ստիլով։ Ոնց ես ախպերս։ Բարև ախպերս։ Բարի օր ձեզ։ Բարի օր, բարի օր։ Ոնց եք։ Ու կադրի մեջ մի երևա։ Մի երևա կադրի մեջ։ Չերևաս կադրի մեջ։ Չեմ Էն Նուբարն ա, Նելին ա։ Նուբարը, Նելին։ Հա։ Համադան երգողն ա։ Անտի ախպեր։ Նորիկ ջան, լավ ես։ Ջան, խիտո գա, հոպա։ Դուք ունեք ևս մի հիանալի անակնկալ։ Այո, ունեն։ Ես պետք է Ոնց ես լավ։ առաջարկեմ, որպեսզի Կրակ ունես։ Մկրտվածների ուշադրությունը լինի դեպի բեմահարթակ եւ հնարավորինս պարահրապարակը թող լինի ազատ կարգավիճակում։ Դե ինչ, պատրաստ եք, ժողովուրդ ջան։ Պատրաստ։ Ծափահարություններով դիմավորենք անակնկալը։ Գնացի՛ք։ Շնորհակալ եմ, բարեկամ, շնորհակալ եմ, իրար լուռ հասկացանք, կարող եք հավաքվել, ափեք ծափերի համար, բայց մտ ավելի լավ ծափեր տվեք, էլի։ Ըստ ջիգարով, որ զգամ, ստե ինչքան լավ մարդիկ են հավաքվել, դուք նկատում եք, որ իմ ձեռքում տորտ կա։ Եվ այս տորտը նշանակված է մեր Ավետի համար, ուր Ավետը, Ավետ ջան, ախպերս ուր ես։ Ուր տեղա գնացել։ Բարով տուն գամ։ Եղբայրս համ հոգևոր աշխարհում, համ էս աշխարհում, համ էլ բարով գնաս ծառայես, ինչ ես Չեն էլ կարա ասեն, որովհետև դու մեր ապագա զինվորն ես, նա ծափեր տանք մեր զինվորի համար։ Զինվոր բալիս տանը տեսնեմ լիանամ, մի համբույր տա, համբույրիցը ջերմանամ։ Բռնես, պաշեց, ապրես, այդպես լավ ընկեր էլ ես միշտ։ Ապրես, հա։ Հիմա արի իրար հետ գնանք քո սիրուն անկյունը, տորթը ցես լավ պահի, ախպեր կասա, չէ, տորթը, Չես լավ է։ Շատ չէ, չէ, ախպեր, ֆռա, ֆռա, այսպես։ Հիմա ես, բարեկամներ, բոլորիդ ներկայությամբ անում եմ մի բան, որ կյանքից մեջ չեմ արել։ Վառում եմ հրավառությունը։ Ու դուք ծափեր եք տալիս։ Օրինակ, Ավետի, շնորհակալ եմ, բարեկամ, շնորհակալ եմ, որ ձեն հիշացրի։ Ավետ ջան, ուրեմն քո այս բնավորությունից դուր եկավ, դու շատ լուռ ես։ Որ դու հզոր զինվոր ես դառնալու, պահելու ես հայրենիքը, ամբողջ լրջությունը պատկերացնում ես։ Բայց այս մոմերը վառեցի քո ձեռքերում։ Մենք էլի ունենք այսօր ծնվածներ հոգևոր աշխարհում, Նուբարը և Նելին, ում հրավիրում ենք այստեղ քո կողքին, գան, հələ, եկեք։ Նելի, ապերին կարոտելու ես։ Բա Նուբարը կարոտելու է։ Այո, այո։ Իմացեք, որ ձեր սերը շատ կարևոր է իր համար բանակում։ Հիմա քանի որ երեքով ծնվել եք հոգևոր աշխարհում, մայրիկն էլ ձեր հետ միասին, Էլմիրա քույրիկն ուր է։ Ախպերը ուր է։ Այդ չանենք դու ոչ մի առիթ։ Գլխավորությամբ այսօր ծնվել են ու իմացեք, որ ձեր հարազատները բոլորը ուրախ են։ Այստեղ հավաքված բոլորն էլ ուրախ են, որովհետև այնքան լավ ծափեր տվին, որ ես հուզվել եմ։ Աչքներդ լույս լինի։ Հիմա հոգևոր աշխարհում ծնվածներ, բարով եք ծնվել, Աստծո օրհնությամբ լինեք, Աստծո օրհնությամբ լինենք բոլորս։ Հիմա մի հատ լավ երազանք պահեք, մեր ապագա միասին երազանք պահեք ու քչեք բանը, մի քիչ, այդպես բեր որ հարմար լինի բոլորին։ Ես հենց հաշիվը տամ, այդ ժամանակ կփչեք մոմերը։ Ինչ երազանք ունեք, կատարվելու է։ Հիմա 3, 2, 1, փչում ենք մոմերը։ Օրը այս եկավ ու կապես քեզ երկնքին։ Ասեմ ձեզ, այս ծափերը հաստատեցին ձեր բոլոր երազանքները կատարվելու է։ Ես չգիտեմ ինչ երազանք պահի, բայց ես առաջինը մաղթում եմ, որ անփորձանք ծառայես ու հետ գաս։ Լինի խաղաղություն հայոց աշխարհում ու լիքը լավ բաներ հայերի համար։ Հիմա անցնում ենք անակնկալի Աղոթքի լույսով անմար ու հնչեց զինվորը ապագա, մայրիկին պետք է ծաղիկներ նվիրի, բայց մինչ այդ Սեր Աստված կպահի տուր իրան, տուր իրան, որ ծաղիկները նվիրես մայրիկին։ Ես ուզում եմ ասել, Էլմիրա քույրիկ, այս ծաղիկներով նա ձեզ փոխանցում է լիքը համբերություն, որ սպասեք տարի ու կես, սենց արք է, տարի ու կես ծառայի ու գա նորից գրկի ձեզ, իսկ դուք պատրաստ եք, որ ծափեր տաք Նվիրի մամային մտ ջիջարով գրկի։ Ասեմ ձեզ, գեղեցիկ ընտանիք, դուք ունեք շատ կարևոր մարդկանց կողմից անակնկալ, ովքեր այսօր ձեր հետ հավասար ուրախ են, ձեր հետ հավասար սպասելու են մեր ավետին, որ գնա ծառայի հետ գա։ Իսկ թե ովքեր են այդ հարազատները, ես մի նվեր էլ տամ, որ վերջում սկսեմ հարցեր տալ, որ դուք ասեք իմ կողմից, հա։ Ախպերս, սա էլ քեզ ծննդը շնորհավոր, միշտ լավ լինես, միշտ այդպես խորհրդավոր, գաղտնի, անուշ ախպեր լինես։ Ընկերներդ էլ քեզ շատ են սիրում, երևում է։ Հիմա ես ուզում եմ արդեն հարցեր տալ, ախր այս խոսափողը կարծես կտրտում է։ Ուրեմն ես կմոտիկացնեմ, լավ։ Ում կողմից կլինի անակնկալը, Տարոն ջան։ Չեմ պատկերացնում։ Հələ դու պատկերացրու, ես այսպես կհուշեմ։ Իսկ դու։ Չէ։ Ընդհանրապես մայրերը զգում են, ում կողմից կլինի։ Էլի չգիտի։ Հիմա քո ձեռքերում քաղցրություն է, չէ՞։ Շոկոլադ է, չէ՞։ Հայտնի ասացվածք կա, չէ՞։ Հա, հա, հանդիս։ Արայիկ քեռի, ընտանիքի, Արայիկ քեռի, ընտանիք, մեկ, Արայիկ քեռի ընտանիքի կողմից Նարինե քեռակնոջ և Նուբար քույրիկի գլխավորությամբ այս սիրուն անակնկալը հասավ ձեզ, բայց ուզում եմ անպայման շեշտել, ասել, որ Արայիկ քեռին հատուկ, շատ հատուկ շնորհակալություն ա ուզում հայտնի մեր Սուսաննա տատիկին, ուր ա։ Սուսան տատիկ, արի, էս միկրոֆոնը։ Ուրեմն հատուկ շնորհակալություններ ձեզ մեր Արայիկ քեռի կողմից։ Ամեն ինչի համար։ Այս հարազատությունը, որ մնացել է ձեր մեջ, հենց առաջինը ձեր շնորհիվ է։ Իսկ հետո նոր մեր մեծ ախպեր արարող, արող, դրող պապիկն ուր ա։ Պապի, արի։ Պապի։ Ապո պապի։ Ծափեր տվեք ապո պապի։ Հարգանքներս, իմացի, որ փեսան քեզ շատ-շատ ա սիրում, շատ հարգում ա ու բոլորի։ Այս բարեկամությունն էլ ամեն ձև նրանք պահում են, ուզում են պահած լինեն, ներողություն են խնդրում, որ շատ հարգելի պատճառով այստեղ չեն։ Բոլորիս առողջություն, Աստծո օրհնություն, լավ լինենք, մեր ավետն էլ գնա, ծառայի գա, էլի հավաքվեք ուժեղ քեֆ անեք։ Բարով եք ծնվել հոգևոր աշխարհում, բարով եք հավաքվել հարգելի հայեր, հայրենակիցներ, սերը թող թագավորի բոլորիս օջախները։ Ձեզ լավ որ բարձր տրամադրություն, մենք էլ գնացինք Երևան։ Երևան հետո ձեզ լավ որ, շնորհակալ եմ խոսափողը ինձ հանձնելու համար, բարեկամ։ Արա, կայնի, կայնի, ինձի բանն են ասել, մի րոպե։ Ունի շնորհակալություն Նայիրյան ընտանիքի կողմից։ Ես բան եմ մոռացել, կներեք, ես վերադարձա։ Ապո պապի, ուր ես։ Ինձ ասել են հատուկ, որ քո հետ մտ բաժակ չխկցնեմ, մեր Արայիկ քեռի անունից, ինքը շատ էր ուզում ստեղ լինել, մտ բաժակ տվեք, էլի։ Ու էս ասած հատուկ քո կենացը մի հատ ասենք։ Շատ շնորհակալ եմ։ Էն ծափերը հազար արժեր, քեզ հարգում սիրում են, լավ ելնես, առողջ ելնես, քեզնով հպարտանում են ամեն տեղ, ամենուր, քո գերդաստանով։ Այո։ Լավ ելնես, առողջ ելնես։ Ապրես։ Դե, խմեր էլ մեծ ա։ Քեռի փոխարեն։ Խմի էլի, խմի մատ, խմի, որ քեռին տենա, սիրտը հովանա։ Բան չէր մնացել մոռանայի, քեն էլ հիշա։ Ցենք որ բռնենք։ Հա, եկեք էլի։ Ախպեր, եկեք մի հատ մեր զինվորին հանենք օդերով։ Սասնո քաջեր վերցրին զենքեր մահնաչ գերի մեջ առան։ Սասնո քաջեր վերցրին զենքեր մահնաչ գերի մեջ առան։ Հայոց ազգի կոյս աղջիներ ասկարներ խլին տարան։ Հայոց ազգի կոյս աղջիներ։ Այ ախպեր, կամիսավա չանեք այդ տղային, դու կծառայի։ Ելամ Երևան, մեծ աղջիկ։ Դավայ։ Ախպեր, այդ տանը Երևան։ Ստեփան, բարեկամս, Ստեփանը գնում է։ Հաջողություն։ Բարեկամներ, ահա այսքանը այս հրաշալի առիթից, իսկ հիմա շարունակում ենք մեր գեղեցիկ ճանապարհը դեպի Երևան, այնտեղ էլ ունենք հրաշք պատվեր, արարողություն, ծնունդ, որտեղ պարտադիր պետք է գեղեցիկ ներկայացնենք նվերը սիրված հարսիկին, ով որոշել է, որ իրեն պետք է իր տալի երեխաները ասեն մորթուր։ Բա, գնացեք։ Եթե ուզում ես տրամադրությունը թողվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո տանկյուն, այստեղ ժպիտներ են իրական։ Ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ես ձեզնից մեկը տեղս ձիգ, մենք իմաստ ունենք, ունենք ասելիք։ Մեր լեզուն հիմա մեր գործն ա, դարերի մեջով եկած մեր փորձն ա։ Ազգս գովաբանելուց ես չհոգնա, իմացեք չարիքի սկիզբը բողոքն ա։ Աստծո կենա մեր վենեքով, մենք էլ պարզ ու մաքուր հայացքով քարոզում ենք բարին բոլորի ծնունդի լույս ցերեկով թե մթին։ Լույսը մեր մեջ տալիս ենք աշխարհին, ոչ մեկ չի հաղթի ազգությամբ հային։ Yeah։